Հայարաքելական եկեղեցին այսօր նշում է տիարն ընդառաջը, Սուրբ յոթվեր եկեղեցում մեկը մյուսի ետևից, պսակադրության կարգ է իրականացվում։ Տիարն ընդառաջը ժողովրդի մեջ տարածված է իբրև նորապսակների օրհնության օր։ Ամեն տարի տոնին համընթաց նշվում է նաև, այսպես ասած, Վալենտինի օրը։ Հայարաքելական եկեղեցու հետ այն ոչ մի ընդհանրություն չունի։ Տոնը ընդհանրապես ինքը հոգևոր ուրախություն է, եւ ոչ թե մարմնական, նյութական եւ այլն։ Հետևաբար, այսինքն այսպես ասած ճակերտավոր տոնը ինքը արևմտյան մտածելակերպի արդյունք է, այսօրվա աշխարհի վիճակի, հոգևոր վիճակի արդյունք է։ Սուրբ Վալենտինի կամ Սիրահարների օրը նախկինում նշում էին աշխարհի կաթոլիկները։ Այն առաջին անգամ հիմնել է Հելասիուս առաջին Հռոմի Պապը 496 թվականին, իսկ ավելի ուշ հանվել է կաթոլիկ տոների օրացույցից։ Ներկայումս այն տոնում են աշխարհի մոտ 100 երկրում, հիմնականում արևմուտքի երկրներում։ Վալենտինի օրն ի սկզբանե նշվել է որպես պատարագային տոն, նվիրված վաղ քրիստոնեական շրջանի սրբերից մեկի՝ Սուրբ Վալենտինիուսի հիշատակին։ Այսօր Սուրբ Վալենտինի օրը աշխարհի շատ երկրներում պաշտոնապես նշվում է որպես Սիրահարների տոն։ Հայ առաքելական եկեղեցին որպես երիտասարդների օրհնության օր նշում է Սուրբ Սարգիսը, սակայն այս երկու տոնը միմյանց հետ առնչություն չունեն։ Սուրբ Սարգիսի տոնի մեջ կա զոհաբերություն, կա ներքին հոգևոր իմաստ, հավատարմության, ընտանիք կազմելու, Աստծո հանդեպ, հավատքի հանդեպ, փնտրտուք և Աստծուն հուսալով նաև անձնական կյանքի որոշակի հանգրվաններին հասնելու, ուրեմն, խնդրանք, աղաչանք։ Այս տոնի մեջ, ինչ որ այսօր աշխարհը տոնում է իբրև տոն, բայց դա տոն չէ իրականության մեջ, Վալենտին ասպածի է, չկա ոչ նվիրում, ոչ ներքին հոգևոր իմաստ։ Այստեղ կա նվեր տալու և նվերը ստանալու սպառողական մտածելակերպ։ Ծաղկե փնջեր կոնֆետային գեղեցիկ կոմպոզիցիաներ, վաղարաբոտից ծաղկի սրահներում պատվերների թիվը գերազանցել է։ Սրահների աշխատակիցները չեն զարմանում ամեն տարի Վալենտինի օրվան ընդառաջ նախապես պատվերներ են ընդունում։ Առևտուրը այսօր ավելի շատ են կարել, բայց ծաղկի քանակը չեմ կարող ասել, բայց բավականին վաճառվել է։ Ծաղիկներ քաղցրավենիկով պատրաստած այդ տեսակի կոմպոզիցիաներ են նվիրում։ Հրավոտվանից հաճախականությունը հաճախորդների ավելի շատ է եղել և համացանցով էլ մենք շատ պատվերներ ենք ընդունում արտերկրից և առաքումները կատարվում է համապատասխան հասցեներով։ Խաղալիկներ, սրտաձև փուչիկներ, հուշանվերներ, նվերների խանութներում դեռ երեկվանից աշխուժություն է նկատվում։ Երիտասարդներն հիմնական հաճախորդներն են, յուրաքանչյուրը նվեր է գնում իր գրպանին ու մտքի թռիչքին համապատասխան։ Սուրբ Սարգիսը մեր հայկական տոնն է, ճիշտ է, բայց բառացի ուղղակի ասում են ժողովուրդը, ուրախանում են տոնի վրա, բայց որ ասեմ, շատ նշում են մեծ մասշտաբով, չէ։ Վալենտինը ավելի շատ են նշում։ Սուրբ Սարգսի տոնին էլ առևտուր կար, բայց ոչ մեծ ականակ ծավալով։ Երիտասարդները հենց Վալենտինի օրն են ընկալում որպես Սիրահարների տոն։ Ստացվում է, եկեղեցի գնում են Սուրբ Սարգսին, նվերներ անում Վալենտինին։ Այսպես Վալենտինի օրը, իհարկե մեր տոնը Սուրբ Սարգսն է, բայց հիմնականում երիտասարդները նախընտրում են Վալենտինի օրը նվերներ անում։ Պատվերներ ունեցել ենք նախապես Վալենտինի օրվա արդյունքում։ Ինչքան պատվեր էին ունեցել, շատ? Այո, շատ, բավականին շատ, առակումներն էլ շատ, պատվերները նույնպես շատ էին։ Միմյանց նվերներ տալու սովորույթը զուտ սպառողական մտածելակերպ է։ Առաքելական եկեղեցու ներկայացուցիչները հորդորում են առավել մեծ տեղ հատկացնել հոգևոր արժեքներին՝ դուրս չտալով նյութականին։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։